Ok, նորից ողջույն բոլորին, այստեղ հիմա լինելու է պանելային ոճով քննարկում ու Q&A դահլիճի հետ, security, DevOps ու այս թեմաների շուրջ։ Մեր սպիկերները հեսա իրենց կներկայացնեն, բայց մինչև դրան անցնելը ուզում եմ ասել, ոնց կարող եք տալ ձեր հարցերը։ Ուղղակի գնացեք pigeonhole.at ու հավաքեք secure passcode-ը, այնտեղ կարող եք հարցեր տալ, հենց ձեր հարցերը տակ այստեղ կհայտնվեն ու նաև կարող եք ոթանել ուրիշների հարցերի համար, նաև ձեր հարցի համար կարող եք ոթանել։ Սկսեք։ Microphone, do you have? Բարև ձեզ, ոնց եք, հեսա հերթով միանք բոլորս իրան ներկացնենք, երևի Կարենի մոտից սկսենք։ Ողջույն բոլորին, ես Կարենն եմ, Յուքոմի տեղեկատվական անվտանգության բաժնի ղեկավար եմ։ Կոլեգա, զրաստիցի, ես Ռուբեն Ռուբեն, Chief Technical Officer, կոմպանիա Expado։ Ես Սամվելն եմ, Մարտիրոսյան, ես էլ Armsec հիմնադրամով ներկայանում հիշեց։ Վարդանյան Անդրանիկ, Իդրիա Security CTO։ Так, մինչև սկսելը մի քանի հատ ստատիստիկաներ հավաքենք ու մի քանի հատ կարևոր թեմաների մասին խոսենք։ Դավիճում շատ մարդ չկա, ստատիստիկան հեշտ լինի, ովքեր են ասել, ոնց որ IT-ով փող աշխատում, այսպես ասած, կոդ են գրում, բան, ովքեր են ծրագրավորողներ, ովքեր են Ես ինչ անեմ, թե այո, Մակոս user-ներ, okay, ու մենք գնանք սարքերի մոտ, Android, iOS, Windows Phone, just in case. Բա actually got good, awesome. Հիմա Հատենց ես եմ, բոլորս IDN-ը Մարդ խրոմոս Սիմենս 45 նախսակի ու ակնի ու մեկել ովքեր են հիմնականում աշխատում սերվերների հետ, ասենք infrastructure եւ այլն։ Good, okay. Այս թվումա այդքան ստատիստիկա։ Դե գնացի քելա։ Բանել ավարտված է։ Սա զապես գնացա։ Մի քանի հարցեր որ ես թվումա բոլորը դետակիրա, որտեղ տենց տարբերտեղից մարդիկ ենք, մի քիչ ուզում եմ խոսալ, Մանեզիներ ջան, ինչ վիճակում է այսօր գտնվում IoT-ն, security տեսանկյունից, կամ ավելի ճիշտ op security տեսանկյունից, եւ նմանատիպ հարցեր, որտեղ բոլոր տեղերից մարդիկ ունեն, եւ դերի հերթով։ Իշխանով բոլորը դեպք են այդ IoT-ի եւ այլ որ ասում եք ինչը նկատում եք, իմա ձեր բացած է կողա տեղակ ոչ թեմայի մեջ ան։ Այսինքն IoT-ն ռուսերեն ասած են ինտերնետ վիճ, այսինքն device-ներ դա, որոնք որ միացած ու խալաձեյնիկը չգիտեմ, ըսորադրության բարդեն հարթուկը եւ այլ որ որ միանում է ցանցին, ինքը արդեն համարվում է IoT-ի device ու խնդիրը հետեւյալն է, որ գնալով բնականաբար բոլորս ուզում ենք, որ ձեռք բերենք, չգիտեմ, ուն լիտոն է հասկացողությունը, մաքսիմալ շատ է smart device-ներ, բայց շատ քչերն են դիտակցում դրա ռիսկերը, այսինքն հենց միջև է IoT-ի հասնելը, նույն DDR-ն է ստանդարտ, ես որպես ISP security ներկայացուցիչ ասեմ, որ շատ լուրջ խնդիր կա, այս օրադրությամբ մենք պայքարում ենք botnet-ների հետ, որտեղ շատ մեծ թիվ է արդեն գեներացվել հայկական ու կոնկրետ մեր ցանցում վարակված ու կոտրված DVR-ների։ Այսինքն մարդիկ ինչ են անում, արվում են իշխուտը չեմ, չինական DVR, իշխուտը մի մասը, որ քչիտ շատից մի քիչ տեղակասիքի վիզիս պապոնսիքը պասորդ ադում, բայց մեկ աշատակամ է դել չի օգնում, քանի որ կան բեկդողներ, ընդհանրապես պրաշիտք են հինա, մյուս մասը թողում այս մեկից վեց պասորդը, ու քանի որ ուզում են դասից գտնեն, տեսնեն, չգիտեմ, իրենց երեխան ոնց է, նյանյանում չի ծեծում իրենց երեխային, իրենք ասում են, մեզ տվեք real IP,
չգիտակցելով դրա ռիսկը, այսինքն երբ օրինակ նաթի տակ են, ոչ ռեալ IP-ով են, հələ քիչ շատես կարան մի քիչ արխային կնեն գիշերներով, բայց հենց իրանք ստանում են ռեալ IP-ից, անպայման չի մեր շատ չարա բաստիկ ադրբեջանցի հարևանները գողերը, կարը չինացի լինի կամ չի ցանկացած մարդ, որը որ ավտոմատ սկանդերով կքնի այդ IP-ին, հարցեն չի, որ ինքը կտիրանա իրանց վիդեո սթրիմին, հարցեն է, որ ինքը կդարձնի իրան բոտնետի անդամ, որը որ դա վնասա ամեն առաջին հենց կլիենտին, երկրորդը մեզ որպես ISP. Ու մենք ոնցոթը հիմա գնալու Զաչիսկայ ենք անում, փորձում ենք մի քիչ մաքրենք հայկական զոլման այդ վարակված IoT-ի սարքերից, այդտենց որպես ISP-ի ստատիստիկա մի քիչ։ Բայց ինչ եք անում, բլոկ եք անում։ Բլոկ ենք անում, նախ մենք տեղեկանում ենք, մեր բաժինը կապնվում է կլիենտների հետ, տեղեկացնում է, որ սենսը խնդիր կա, կլիենտը եթե կարող է իր ուժերով վերացնի, իհարկե չի կարող, չէ, շատ անգամ հավատա վերացնում է, ասենք ասեմ մոտավորապես 30% կլիենտները իրանք իրանք ուժերով վերացնում են, ինձ ասած 70%-ին փորձում ենք օգնել, ովը չի ուզում այդպես զլոցն է տարապում պայքարում այդ ամիշը, պրոստը փակում են բլոկենք անում, որովհետև մենք իրանք ունենք, այսինքն եթե մեր ինֆրաստրուկտուրային վնաս են տալի, մենք կարող ենք բլոկ անենք, մինչև իրանք չվերացնեն խնդիրը։ Коллеги, я, наверное, поговорю о теме, которая больше всего беспокоит меня. Это безопасность IoT, которую мы все понимаем и знаем и используем, и это wearables. То есть это носимые устройства, которые тем или иным образом работают с биометрической информацией, с информацией, которая связана с параметрами нашего тела, с информацией, которая связана с параметрами, косвенно показывает наше состояние, состояние спим мы, не спим, чем мы заняты, по сути, очень легко можно выяснить. И вот сегодня утром я рассказывал коллеге, которые были на утренней презентации, совершенно очень распространенная история о том, как IoT-устройства становятся механизмами сбора криминального эвиденса, ну вот, например, в Штатах. И эту историю я очень люблю рассказывать, когда человеку выдвинули обвинение на основе того, что его местоположение зафиксировали через умные часы и зафиксировали резкий всплеск его частоты его пульса. И у другого человека, который находился в том же месте, вдруг обнаружили, ну, зафиксировали умные часы, пропажу пульса, да, то есть это послужило доказательством того, что человек находился в момент смерти другого рядом с ним, и, собственно говоря, это была одна из улик, по которой он был осужден. Когда мы говорим об этом с точки зрения law enforcement, мы понимаем, что правоохранительные органы в том или ином виде могли, имели право получить доступ к этим данным. Но все мы должны понимать, что эти данные представляют очень большой интерес для тех, кто занимается маркетингом. И, собственно говоря, то, о чем я хотел сказать, что мы очень часто не обращаем внимания на то, какие пермишены и какие механизмы требуют те устройства, которые мы покупаем для того, чтобы носить, от нас. Например, смарт-бенды от Huawei, они не инсталируются на Android-платформу, если они не получают права совершать и получать звонки. То есть, если вы отключаете permission на совершение и получение звонков, это устройство становится для вас unusable. И это один из примеров того, как вендор навязывает вам те механизмы, с помощью которых он будет собирать данные от вас, и он говорит так, короче, если хочешь пользоваться этим устройством, пожалуйста, давай этот permission. Выход из этого, конечно, есть. Переставить это дело на платформу iOS, у которой иные требования к permission, и это пермишеном, и там можно отключать все, что угодно. Но давайте вернемся. Очень много людей, которые на сегодняшний день носят wearables, они просто не представляют, как много информации от них уходит. И когда мы говорим о wearables, и большинство людей думают о смарт-часах и о пульсе, то мы должны понимать, что это умные наушники, мы должны понимать, что это не обязательно смарт-часы, которые имеют продвинутые механизмы, а это вот фитнес-бенды и прочие дела. Огромное количество устройств только-только появляется, да, например, вот очень мне нравится устройство для управления смарт-часами от Apple в виде кольца, когда ты, прокручивая его туда-сюда, можешь управлять часами, то есть это получается, как бы вообще ты одной рукой управляешь этими часами и можешь делать все, что угодно.
Ясное дело, что то, что я сейчас говорю, это разговор в пользу бедных, да, то есть здесь сидим мы все профессионалы, и все здешние, половина здешних профессионалов вообще не обращает внимания на то, что происходит с их wearable, с их устройствами и так далее. Но вот в тот момент, когда у нас случится первая серьезная проблема, когда у нас случится первая серьезная утечка, когда вдруг окажется, что наши биометрические данные, данные нашего настроения, данные нашего, о нашем здоровье, данные о том, чем мы заняты в тот или иной момент, как вдруг окажется, что это все утекло, вот в этот момент кто-то скажет, блин, 10 лет моих данных вдруг оказалось в руках у какого-то Васи Пупкина. Вот именно об этом я хотел сказать. И хотел сказать, ребят, подумайте о том, как вы используете свои wearables сегодня, с тем, чтобы завтра об этом не грустить. Мы все умрем, само. Իրականում IoT-ի պրոբլեմը այն է, որ անվերահսկելի է դառնում մեր կողմից շատ դեպքերում։ Օրինակ, բանը, հենց այս ֆիթնես բրասլետների թեման, որ Strava-ն եք ասեմ, իր բանը դրեց տվյալները, depersonalized, ուղղակի քարտեզի վրա կարելի է նայել, որտեղ են իր բանով վազել մարդիկ։ Թույն է, ինչ որ գցենք Ռիո դե Ժանեյրոն շատ վառ կան, լուսավոր, ու ես ինձ տեղ լիքը մարդա վազում։ Դտմաշեն ավանում ոչ մեկ չէր վազում։ Դտմաշեն չէր վազում։ Բայց նաև մարդիկ գտել էին Իրաքի անապատում ինչ-որ տներ, որոնց շուրջ ինչ-որ մարդիկ վազել էին, ու արդեն պարզ է, որ դա ամերիկյան գաղտնի ռազմական բազա է, որի շուրջ մարդիկ վազել են, ինձ որ առողջությունը պահեն, ու հիմա սաղ գիտեն, որ իրանք դեղ են նստած։ Ու համաձայնենք, որ երևի ոչ մեկի մտքով չի անցել այս IoT data leak-երի խնդիրը, նրան որ ինքը ելնում է սահասպեն, օրը ոյ քո էս ինչ կայֆ է, բայց մինչև այդ նախորոք մարդկանց մտքով չի անցնում, որ հենց այս ձևով կարող է դուրս գա, իսկ խնդիրը գլոբալ նրանում է, որ անընդհատ տվյալ է կուտակվում, այդ տվյալները անվերահսկելի, որ հարցավոր կուտակվում է։ Ես չեմ կարծում, ասեմ շուրեք ած խոսամ, ծենց խոսամ, հա։ Տվյալները փաստացի մենք դունից չգիտենք ուր են գնում։ Ենթադրենք այն ամենա wearable-ը, որ նա Facebook-ի application-ը լա, մի wearable-ի մի մասկ, որը սաղորը դրած data քաշում իմ հեռախոսից։ Չէ։ Можно я коротко отвечу, сам же это очень быстро. Ребят, вот у кого есть Facebook Application сейчас на телефоне, анинстольте его, к чертовой матери, и пользуйтесь этим несчастным Facebook через браузер. Чтобы вы представили, через браузер вы отдаете Facebook ровно 4% данных по сравнению с Application. А, бац, кайф и ничем, да, вы же мэка октагорцель, да, как мы только. Бац, Facebook это, наверное, это цахума, бац, я мэнич. Օրինակ չի կիսվում։ Հա, չի կիսվում։ Մի կողմից այդպես կոպի ծախմա, ու հետո բացնա ինչ որ խանութների ցած, հստակ գիտի, թե ես ինչ շրջանակում եմ այդտեղ ֆրֆում, իհարկե Հայաստանում չի դեռ այդ տենց բաներ ուներ երկրներ չի ծախում, բայց կամ օրինակ Netflix-ին բացվեց մեսեջներ նավաճառել։ Вообще кайф, այսինքն Netflix-ը նայում էր սերիալից հետո մարդիկ ինչ են գրում, սերիալից առաջ ինչ են գրում, բարձր ինքը անհատականացված չի նայում, նայում է ռեգենտ ինչ որ depersonalized այլ դատում, բայց մինչև անդրություն կա։ Այս IoT պրոբլեմը այն է, որ դուք ինչքան էլ լինեք մասնագետ, պրոֆեսիոնալ եւ այլն, դուք մեկը չեք կարող իր վերա, եթե պրոբլեմատիկ ինչ որ սար կա, իր ազդեցության շարավիրից դուրս գալ, որովհետեւ ենթադրենք դուք ձեր տանը այնտեղ smart home-ը անջատում եք, Facebook-ի application-ը ջնջում եք, fitness bracelet-ը թափում եք, հետո դնում եք հյուր, ինչ որ մեկի տուն, այնտեղ այդ վիդեո նյանյան միացրած է, ընկերոջ ջեբը հեռախոսում Facebook-ի application-ը միացրած է, եւ այլն, այսինքն այստեղ դառնա խնդիր նաեւ այն, որ
այս սարքերը այնքան տարածված են, որ դառնում է լուծումը քարանձավ գնալնա, այնը էլի պարզ չի, մի օր գեոլոգները կգան, Facebook-ի application-ները, գրպանները, ու կշրջապատեն քեզ, բոլորը կիմանան, որ այս քարանձավում ապրում է ու Facebook-ի բանսը կինգին կարմ լույսով բան կանի, որ ստեղ ապրում է։ Ստորի կանեն քո մասին, այսպես մարդը քարանձավը գնացի, որ Facebook-ի ինչ կտա։ Մեծ որ իմ կարծիքով ամենամեծ պրոբլեմը դա այնա, որ մենք ինչ-որ անվերահասկելիության կարմիր գիծն ենք անցնում, որից հետո դու քո data-ն արդեն տեր չես, էլի, նույնիսկ եթե դու ինչ-որ super super profi ես ու կասկով ես մանգալ, օրինակ նաժեն face recognition-ը չէ, որ ասենք տեսել եք Լոնդոնում մարդիկ կան, դա մոդը ասենք տակից մի երկու հատ սև գիծ են քաշում, որ face recognition-ը չճանաչի։ Չի ճանաչում, հիմա քայլվածքով է ճանաչում, նա պետք է պետով մանգաս, որ չջոգի, որ դու ես, էլի, դենց որ, բայց դրանց հետո արդեն տարօրինակ մարդկանց առանձին երևի մի հատ կլաստեր է ստեղծում, արդեն դրանց սպեցիֆիկ ձևով ճանաչում։ Այս փոքրիկ դիվայսը փոխանցում եմ ձեզ։ Շնորհակալ։ IoT պահով, ուրեմն երկու հատ դեպք եղավ վերջերս, որ կարծում էի, մեկ անցած շաբաթի ոգևոր տեսան, պարզվում է, որ Samsung-ը այդ smart TV-ները, դրանք զգուշացնում են, չէ՞, որ don't speak sensitive information in front of the TV, մարդիկ բնականաբար առանց կարծիքի օգնի continue, ու մենք էլ ինչ-որ մեկը լիք էր արել դատա, որ պարզվում է այդ smart TV-ները դատան շերարվում, ասենք, 3 տարանի կազմակերպությունների հետ, այսպես ասած, ու ոմը պարոնակը ո՞ն է, որ ոմորդում ես դրանց կոմենտներն ես կարծում, մարդիկ սենց ոնց, դենց բան հնարավոր էր, որ դուք մեզ կապեցիք բան ու մտածում ես, որ ինֆոսեքի ոլորտից դուրս մարդկանց մոտ այդ լրիվ նամար երևույթ է, որ դենց բան պաստորեն հնարավոր է, ու դենց դուրս կտիները առաջ ենք կանգնում։ Մյուս խնդիրը որ կար, հենց այսօր առավոտ Twitter-ում մեկը Twitter գրել, ասում եմ հենց հումորի համար տանեմ եկել գորացի Alexa Stop the TV, բայց տանը Alexa չունեմ, բայց TV-ն կանգնեց։ Պարզվում է, ինքը մի քանի օր առաջ նոր իր այդ Samsung Fire, ես եմ ինչա կոչվում այդ Chromecast-ի նման, նոր պուլտ է առել, ու նոր պուլտի մեջ Alexa կա, ու դու նրա մասին չգիտես, ու ինքը սենց աշխատում ամբիշտ, ինքը միշտ քեզ լսում է։ Ու նմանատիպ խնդիրներ կան, այսինքն իմ ասած ձեռնա, որ IoT-ը ոչ դեռ ունենք security խնդիր, որ ինչ-որ չինացի հակերկան դեստի թե կորեկան ոնց է քնած, այլ նաև ունենք խնդիր, որ քո դատան շեղվում է ալամ աշխարհի հետ, երբ որ դու այդ կամ չես ուզում, կամ դրա մասին տեղյակ չես, որտեղ ոչ մեկ privacy policy չի կարծում։ Թեկուզ կարդաս, հետո update-ը որ Facebook-ը շեղվում կոմերզի անալիզը, ուտենց լավի խնդիրները արժին, that's actually true. Երևի անցնենք հարցերին միանգամից, ստեղ հետաքրքիր հարց կա, ամենաառաջի հարցը, how hard it is to find a job internship as a cybersecurity specialist. Կարեն շատ լավ կպատմի սրան մասին։ Okay, that's Կարեն, ու մը cybersecurity մասնագետների հարցը, նա սկսենք դրանից, որ Հայաստանում կա շատ լուրջ խնդիր, ասենք պակաս ահավոր աշխարհում, Հայաստանում չէ, սա աշխարհում է, բայց հատկապես Հայաստանում, որովհետև երկար ժամանակ մարդիկ վթարվեց ուշարձում չէին դարձնում information security, cyber security վրա, ու ինչ-որ մի պահ հիմնական դա սկսեց հենց բանկերից, այսինքն երբ որ կենտրոնական բանկը հանդիսացավ ռեգուլյատորին, ինքը ստիպեց բոլոր բանկերին չնեմացնել ISO-ի եւ այլն, այսինքն անվտանգության կուլտուրան սկսեց հայտնվել Հայաստանում, մնացած կամպանիաները, այսինքն частный սեկտորը, ինքը հենց ցեփոշկայով արդեն սկսեց էլի ոնց դարձել աշխատանքի վերջնական security մասնագետների ուշադրություն դարձնել, ինչ չեմ առնել security solution-ները եւ այլն։ Բայց դուս եկա, որ կամպանիաների քանակը շատ ավելի շատ է, քան մասնագետների, ու քանի որ մի հատ ուրիշ շատ լուրջ խնդիր մենք ունենք, մասնագետները որ գալիս են հասնում են շատ մի X կետի, իրենք գերադասում են Հայաստանից գնան, ու այդ պրինցիպի հենց հիմնական խնդիրն է, այսինքն որ մենք աճացնում ենք մասնագետ, հետո պրինցիպի չեն կարողանում դեր կայնել, ու այդ մարդիկ պրոստը որոշում են գնան ցանկացած տեղ, Մոսկվա տեղ կամ Ամերիկա տեղ, մոտավորապես պրինցիպի իրանք ավելի կոմֆորտն է ազգում։ Գլոբալ, ասենք ասեմ, կոնկրետ օրինակ Յուքոմը, ինքը միշտ պատրաստ է, դռները բաց է, ցանկացած մարդը, որ ուզում է պրակտիկա անցնել security, cyber security,
մենք մենակ ուրախ կլինենք, ձեր հետ հանդիպենք, միջնիմեք, փորձենք հիշորդը հարցում օգնենք։ Հեռախոսի համար է ասա։ Նոր այդպես բան եմ պատմեցի կարտը բան բատրելուս հեռախոս պահին։ Պրինցպի Коллеги, ко всему тому, что сказал Колян, мне добавить нечего, кроме того, что я своего номера телефона сказать не могу, мы пока небольшой стартап и пока интерншипов у нас нет. Но обязательно будут. Ես լրիվ չուժոր պախմել բան ասեմ, բայց մոտիկ թեմայով։ Ավտի պարտի ինչ են ծխում։ Հա, հետ իրա հետին։ Չէ, ես ուր պատ իրիկուն, եթե թիմ ունեք ամ մենակարվ է գալ, տենց հետարքիր իվենտ առնելու, պետական մի համակարգ դրվելու է, կարագակ լոմեք, փորձեք։ Եթե լոմեք, 20 ժամ է տրվում, բաժը կարող է լավ բան ստանաք։ Հող մող։ Նվեր, կող է, ոչ են տենց, Արմսեքի վրա, որ մտնեք էջի, ընդեղ իվենտը դրած է, տեք տենց, հետո կարող է նաև գործ ստանաք, էլ եթե լավ լոմեք։ Իլի պասայզը տում։ Ասում, մեր գործը մեջ կարող որ վերջում չնստել։ Չնստել, չէ, արխային, սիստեմը, լայվ սիստեմը չեք լոմելու, դրա կլոնն ամնելու, նենց որ կրիորեն չեք պատժվի։ Ես ուզում եմ երկրորդել, որ իսկական պահանջ կա աշխատանքի, ասենք մենք ելանք անվտանգության ընկերություն, մեր մոտ էլ աշխատանքի պահանջ կա, մենք ունեցել մասնագետներ չկան, ու այդ խնդրի, չիքին էգի խնդրի դիմաց ենք տանել, դրա համար ստե շատ ռելևանտ հարց ունենք, որը որ գրածա, հենց մյուս հարցին հետ անդրադառնանք, ու այդ հարցը, թե ինչպես դառնալ security մասնագետ, կարամ, from where is it right to start learning security? Դու դաղալություն ես անում, կա ասում ձայները չես նայում, հա? Չէ, բայց ամենը թո պարսն է։ Հա? Հա, պարսը պարսվես տաց, չէ գուրեք նա գրել։ Հա։ From where it is right to start learning security or servers, simple development, ես մի անգամից սկսում։ Հերվիս մի արեմ, ակավիս դու ինձ միկրոֆոնը։ Յուքոմը պատրաստ է ձեզ սովորացնել։ Так, ինչպես դառնալ security մասնագետ, ոչ էլ շատ-շատ են ինձ հարցնում, ու ես հիմնական պատասխանում եմ, որ security մասնագետ ոչ թե դառնում են, այլ ծնվում են ռեզուլտի մոտեցում։ Ռեալը, ասած, սա Եվգենիկա էր, հասկանում ես, չէ՞։ Ես չես կարա էլի, մնացված ասած, դե ես որոշեցի, չէ, զբաղվեմ սկսեմ զբաղվել security-ով, որտեղ նախ cyber security-ն ինքը պահանջում է շատ լուրջ IT background։ Ես օրադրությամբ, եթե դուք ճանաչում եք ցանկացած լավ cyber security մասնագետ, միանշանակ ինքը եղել է նախկինում շատ ուժեղ IT մասնագետ։ Այսինքն միջև security-ի ասեմ, ասած ասեմ, մարդ պետքա նախ դառնա ինչ-որ senior level-ի IT մասնագետ, հետո արդեն փորձի խորանալ network security-ի մեջ, programming security-ի մեջ, code security-ի մեջ եւ այլն։ Այսինքն գլոբալ խնդիրը, խնդիրը դա պայմանն է, որ մարդ պետքա ունենա շատ լուրջ IT background, հետ իմ կարծիքն է։ Երբ որ ինձ տալիս են այդ հարցը, ես ասում եմ, որ առաջինը դու պետք է սովորեք անգլերեն։ Ու այդ երևի թե պրիմիտիվ հնչում ու այդ առաջին ինչ որ տենց բանը, որտեղ ես գիտեմ, որ ինչ էլ ես չպատասխանեմ, երկրորդ ինձ ասելու են, որ որտեղ կա հայերեն գրականություն։ Այդ ու միանգամից ասեմ, հայերեն գրականություն չկա ու չի լինի։ Բոն, բաց ուրիվ անզադե իր քաոսը։ Ահ հիմքն է էլի, cyber security-ի։ Ես ջրիկին հրգեց։ Կներես։ Շատերի։ Այոթի ստենաս երկու անգամ, Սամո։ Միջև հիմա ուզում եք գիտակսերի չի ասում։ Արա, ջոգում ես ես, ուրենք ասում։ Այդ հարցը այսօր ինձ տվել են, երբ որ մենք ծխում էինք ինթոքից հետո, ու ես գիտեմ ցիվորիշ մի պատասխան։ Դնում եք ձեր նոտբուքի վրա կարելի Linux ու սկսում եք հասկանալ, ինչ ծրագրեր են տերակել։ Եթե այդ ծրագրերի հետ ինչ-որ մի անելիք ձեր գլխի մեջ տեղավորվեց կամ առաջացավ կամ դուք ուզեցաք ինչ-որ բան անել, դա դեռ կստացվի ինչ-որ բան կամ չի ստացվի, բայց դուք սկիզբը գիտեք։ Սկիզբը անգլերենն է ու սկիզբը կարելի Linux-ը։ Ուրիշ տարբերակ չունեք ըստ երևույթի ու տեսական գիտելիքները մեր բնակավարում
շատ շուտ հնանում են, ինչպես գրքելով մեր բաները շատ դժվար ասորել, որտեվ ամեն ինչը փոխվում է ամեն օր։ Այսօր ես պատմում էի դեպքերի մասին, որոնք եղել են երկու շաբաթ առաջ ու մի ամիս առաջ, հա, այդ պատկերացրեք այդ վիճակը։ Դեր ես էլ բան չունեմ ասեմ, հա, կոպորթիլոս YouTube-ն է եկա։ Ես ուզում եմ իմ անցած ճանապարհի ներկա արդեն հաստատված բան ասել, հա, ճանապարհը, ով գիտի ինչա CTF-ը, Capture the Flag։ Capture the Flag ինքը ինչ, այնքը մրցույթ է, որտեղ որ դրված են սերվերներ, լեգալ իհարկե, ու ասում են նոմեք, որտեղ ասենք փոքր հինթեր կա, ասենք այստեղ կա web server, որ ունի ասենք SQL խնդիր, արդեն դուրս սովորում ես MySQL injection-ը ինչա, Երբանեն երբայան, ու CTF-ները հավոր շատ են, հա, կա root.org, կա ինչ-որ wars, տարբեր տեսակի կա, ունեմ նա միջազգային մրցույթն է, ովքեր դրել, որ նաև Հայաստանում են կազմակերպում CTF-ներ, հա, ամեն տարի CTF կազմակերպում ենք, այս տարի նույնպես կազմակերպելու ենք, դրա համար ինչ-որ խորհուրդ արեք, բացում եք browser, գնում եք DuckDuckGo, որտեղ Google-ը հավոր է, ու միանգամից գնում եք CTF online, կամ CTF Time, ու ձեզ վերում է բոլոր սխեջուրներ CTF-ների, մտնում եք մեկնում եք է, թեքուզ չկրեք, որ դեր կարգ ես կիտրը պարճա, բայց համարը կարավրը որնա, որ նոր բան է սավորում, սավորում ես նոր թուլեր տարից, սավորում ես դեմ որոտ ու միջկրթիններ կա, ու հասնում ես, որ cyber security-ն շատ ավելի մեծ է, քան համարը պաշտպանվելը, ու մեկ էլ penetration testing-ն ալերա, ինձ կա ասենք reverse engineering, որտեղ որ սավորում ես assembly code կարդալով տեսնել, թե hacker-ները ինչ վիրուսներ են գրել, Եվ այն։ Ու ասեմ ձեզ, ովքեր որ ասեք CTF Time-ում լավ ռեկորդ ունեք, միջինց ավել։ Միանգամից ընկերությունները ձեզ նամակ են գրում, ասում են՝ բարև ձեզ, ասենք մենք այսինչ ստարտափն ենք, մեզ պետք է reverse engineering-ի մասնակետ, կամ մեզ պետք է, չգիտեմ, source code analysis-ի մասնակետ, նման դի բաներ, ու նման դեպքեր ահա շատ են եղել, ու կան նաև շատ լուրջ մեծ միջազգային մրցույթներ, օրինակ Google-ն կազմակերպում CTF, Verge-ը Facebook-ն կազմակերպում, ու նման դեպքեր։ Մեծ CTF-ը ես սկսել եմ ամենալավ տարբերակն է։ Ու այսօր այդ ոլորտը հաստատվել է, դաներ առաջ այդ ոնց որ որպես CTF մրցույթներ շատ ստաբիլ չէ, շատ քիչ էին, այսօր բարի ունի իմաստով, որ բացում եք բանը, ինչ ադամ տերի անունը, CTF Time-ը, ամեն օր CTF կա, ու CTF-ն է դա 20 ժամ բացվում, միանգամից կարող եք մտնել նման ձև security world, ճիշտ այն կավելի դենց the hard way-ն է, այսպես ասած, բայց գոնե գիտես, որ դու կարողանում ես հասնել, թե դու սա կարաս անես, թե չէ, մեկ քո գլխի բանն է, ու երկուս արդեն եթե կարողանաս անել լավ ռեզուլտ ցույց տալ, մարդիկ արդեն միանգամից սկսում են կապել քո հետ։ Так, անցնենք հաջորդ հարցին։ Այստեղ երկու հատ հարց կա 10 վոլտով։ Մի հատ գրածա which operating system is more secure։ Ես դրան չեմ պատասխանել, դա չէ, չէ։ Կարո՞ղ ճարա։ Դե մենք գիտենք ինչ ես ասել։ Так, շատերը գիտեն BSD fan-ը, դա ասում են։ Ես ուզում եմ խոսել որպես operating system security, նման հարցի մասին։ Ո՞վ է հիշում բան Spectre Meltdown, մի քանի ամիս առաջ Intel CPU-ի bug-եր շատ ավելի։ Թեթե մենք ասում, միշտ երբ շաբաթ առաջ երիտ հազան կա։ Իդեպ նույն 3 կոպին են ամեն տարի գտնում, իդեպ չէ։ Ուրեմն ինչ է Spectre Meltdown-ը ως վերջինը։ Դե շատ է, էլի։ Պարզվում է, որ բոլոր դիտակ չէ, որ հիմա ձեր լապտոպն ասած core processor կամ չէ, որ աշխատում մի քանի core ունի, հա, մի քանի միջոցով աշխատում է, ու Intel-ը որ ձեր համար ավելի արագ է լինի ամեն բան, ինչ արել, այսօր նորարի Intel դրա մասին լավ առնասը պատմում է, որ մի core-ը կարողանում է կարդալ մյուս core-ի data։ Simple as that։ Այդ նշանակում որ կոմի ծրագրը կարող կարդա մյուս ծրագրի data, որ արդեն security խնդիրը, ուրանք այդ ամենը չէ նորմալ մենեջ չեն արել, իզոլացիա այսպես ասած չկա։ Բայց այստեղ ավելի հետաքրքիր բաներ ա պատահում։ Ո՞վ ա օրինակ ձեր մեջ օգտագործում VM-ներ Amazon-ում, Google-ում։ Գուտ։ Հիմա VM-ները ոնց է, չէ՞, ասենք որ ասում ես մի հատ կորով մեքենա եմ ուզում, այնտեղ ինչ-որ հատ մեծ մեքենա կա, ասենք 40 քանի կորանի, ու ամեն մի կորը ասենք մի հատ VM-ի տրված է։ Եթե մի կորը կարողանա մյուս կոր մեքենա, մյուս մեքենայի դատան կարդալ, ասում որ քո VM-ը կարողանա ուրիշ մարդու ու կյանքում չես ճանաչում դատան տեսնի։ Ու ամենաաբսուրդն է, որ ասենք այդ exploit-ը դուրս եկել է ընդամենը vulnerability-ից 24 ժամ հետո, դու կարող ես browser-ով տեսնել մարդու, ասենք համակարգչի այլ data-ն, ընդամենը browser-ով, հա, ասենք JavaScript-ի exploit-ն է դա։ Ոստիկան ինչ եմ ուզում ասել, այս OS security mass-ին։ Մի հատ OS կա, որի մասին պատմել եմ 3 տարի առաջ, ուղղակի ժամանակ, ոչ մա OpenBSD։ Ինքը հիմնականում research project-ա, real life computer-ը շատ քիչ մարդ է ընդառաջում, ու ինքը ավելի բարդ հարտարորդեր ունի general user-ի համար, OpenBSD-ն սակայն ահավոր strict ինքը security վրա է աշխատում, ու երբ որ Intel-ը իր այս տեխնոլոգիան դուրս հանեց 2007-ի կողմերը, երբ որ core-ը դուրս եկավ, Intel-ը բանի OpenBSD
տնորեն այսպես ասացակ, գլխավոր ֆաունդերը Թիոդորատը, ով որ բոլորը միշտ կրվում է, միանգամից մեին գրեցնում ասաց, մենք այս տեխնոլոգիան սուպորտ չենք անելու։ Ամեն ինչ ինտերնետ սուպորտ կանենք, բայց այս մեկը սուպորտ չենք անել, որտեղ լուրջ security խնդիր։ Ամեն ինչ դասը 2007-ին 11 տարի անց խնդիրը բացահայտվեց։ Այս նրա մասն է խոսում, որ այն մասնագետները, որոնք որ զբաղվում են լուրջ low level security-ով, ուշադրությամբ ժամանակ կրվում են, մի բան գիտեն ֆիզիկի, հա։ Ու եթե ձեզ ասենք մարդիկ գալիս են ու ասում են ամենասեքյուր օպերատիվ համակարգը, դա կարող է ահավոր ահավոր շատ բարդ պատասխանել, որտեղ մի կողմից մարդիկ ուզում են feature-ներ, CPU-ն արագ աշխատի, մյուս կողմից մարդիկ ուզում են security, CPU-ն այդքան լավ չի աշխատի, հա, ավելի դանդաղ աշխատի։ Ու մենք հանգրում ենք այս խնդրի մեջ։ Օրինակ ես իմ մոտ իմ multi-core-ը անջատնեմ because I was expecting this, ու բարձում այդքան էս աշխատի։ Ու նման դի process-ը կա, բայց on the other hand մարդիկ դեռ ասում չի դեմ, բայց ելի խնդիրներ կան այստեղ։ Օրինակ developer-ները շատ ժամանակ ծրագրավորում են ու ոչ մեկ ուշադրություն չի դարձնում, ասենք նորմալ նայ կոմպիլատորի ֆլագներին, մանրամասն ֆլագները, որոնք որ կապ ունեն ասենք security հետ։ Օրինակ պետք է անպայման strict անել memory management-ը, պետք է անպայման strict անել, որ ասենք երբ որ հիշողության edge ունես, կոմպիլատորը նորմալ աշխատացնի, որ AKA-ի այսօր նորից ասած օպտիմիզացիա չանի ու դուստի։ Հա, ու մենք նման դի քննիներ արվում ունենք security որտեղ մանրամասն ոսի security։ Ահա mainstream OS-երը, Linux, Mac, Windows, իրանց երեքի մեջ ինչքան է տարօրինակ տվա, այս պահին ամենասեքյուրը, բայց ոչ private-ը դժվարաբար, ամենասեքյուրը, որ ասենք այս բոլոր security mechanism-ները ինքը իմպլեմենտարի իր կոմպիլատորի մեջ, իր կերների մեջ, այդ Windows-ն է actually։ Դա ճիշտ այնքան private key, ասենք NSA key-ի կոմասն ամեն բան, բայց security դեսանկյունից այսօր ասենք exploit աշխատացնել Windows-ի վրա շատ տարբեր է, քան ասենք 8 տարի առաջ։ Հա, on the other hand, ասենք Mac-ը Linux-ը մարդիկ ճիգնես ինչի, ասենք մանան mainstream-ները ու Ubuntu-ն եւ այլն, այդ security բաները անջատում են, որ Firefox-ը լավ աշխատի։ Ու մենք նոր հետիում ենք operating system security մեջ։ Ու մեկ էլ երբեք root-ով մի աշխատեք։ Ինչո՞։ Երբեք root-ով մի աշխատեք։ Հա։ Երբեք մասնավորապես շատ բարձր պատասխան առնվազն իմ համար, ամենահավատարմ օպերացիոն համակարգը դա այն օպերացիոն համակարգն է, որը դուք ավելի լավ գիտեք ու որը ստանում է update-ներ։ Հհհ։ Բարձ։ Ուներ։ Ես եկավ եմ բան։ Իմ գործիկը ժողովը դառա անցել է, որ օպերացիոն համակարգն ավելի հավատարմ է եղել, այդ հին անցյալում է, որ ասում են BMW-ն ավելի լավ է Mercedes-ը, այդ այդ տիպի հարցերը։ Ամենա չկա անվտանգ օպերացիոն համակարգ գոյություն չունի ընդհանրապես։ OpenBSD-ն ոչ թե անվտանգ օպերացիոն համակարգ է, ինքը պրոստը բանա, սկզբաշնի պարանոիդների համար է։ Ուզում եք ձեր ճակը դաս բարձրացնել, կարող եք OpenBSD-ի դեպքում ուրեն աշխատել։ Բան, դա տոնկի մազախիզմ է, այն։ Գլոբալ ամենակարևորը դա պրոստը ովը նստած կոմպյուտերը, ոնց որ սիրում է ասել իմ ընկերոբոն, հարցը, բան, դենկայ։ Այսինքն եթե մարդը ուղևով ամոտիկանում, ինքը ամենա ամենա աբսուրդ է, ամենա վտանգավոր օպերացիոն համակարգի դիմասը կարա իրան շատ վստահ զգա, առանց ոչ մի ռիսկեր ստեղծելու ու հակառակը մեն OpenBSD-ի վրա կարա ամենց պատմություն սարքի, որ շատ դառու լինի։ Դարացել է, որ մարդիկ ուզում են որպես թարգետ ընտրում են օպերացիոն համակարգը։ Դուք հիշեք, որ այսօր դրությամբ հիմնական նամանավոր կորպորատիվ սրիդայում ատականների մեծ մասը ինքը ցեպոչկա է, այսինքն հիմնական workstation ինքը հանդիսանում է ինչ-որ մի հատ զբենով, որ չես իրա խոսնել, չգիտեմ, server-ն environment-ի եւ այլն եւ այլն։ Ու պետք է դես full դոստում ստանա օպերացիոն համակարգի վրա եւ այլն, որ ասել, վայ, մեզ կոտրեցին նմանատիպի շոգոտը պատկություն էր։ Այսինքն պրոստը պետք է մի քիչ մտածելով մոդիկանալ հարցին ու հաշվի առնել այդ կիբեր հիգիենայի մինիմալ կանոնները, ինչպես է ցանկացած օպերացիոն համակարգի վրա կարելի է շատ հանգիստ աշխատել ու գիշերը հանգիստ գտնել։ Մի երկու բան ավելացնեմ, առաջինը, եթե դուք օրինակ Chrome-ի վրա եք նստած եւ հարցակում եք Chrome-ի վրա ուղղված, այդ կապչունի դուք OpenOS-ի վրա եք բացարձակ։ Եթե extension խցկեն ձեր Chrome-ի մեջ, ուզում ես Linux-ի վրա, ուզում ես Windows-ի վրա։ Ու երկրորդը այնա, որ նույն APT-ի հարձակումները գցենք 90%-ով իրական phishing-ից են սկսում, այլ ոչ թե գինոների տղեկը չուրսենք չուկ են անում ու մոդֆոնի ներքո։ Ասում ես Pentagon-ի սերվերները մտա, այլի տենց։ Այն զրեկա, որ այդ ասելուց իմ վրա նայեց։
Դե վախն է, կող նստած։ Ձախ ձեռի տակ, ես պրոբլեմ չունես։ Так, any answer ka, ինչ որ հարցեր, ունակ how to balance between most security and most usability. Մարկա որ ուզում է պատասխանել մեծ ուտաստությունը։ Իրական ես հարցը հը Բուդդան էր։ Հա, բարակում, միջին, ոսկե միջինը գտնելը ավելի բարդ բանն է, որովհետև ամենավերջի քեյսը հիշացնեմ, որ ասենք մամուլով տարածվեց, որ ադրբեջանցիք զանգում են, եթե ձեզ զանգել են, ձեր կոմպը ֆորմատ արեք։ Նավսյակի, հա։ Հեռախոսը, հեռախոսը։ Հա, հեռախոսը, կոմպ ասեցի, հա, հեռախոսը հարդ ռեսետ արեք։ Պրինցիպի կարելի է։ Քիչը, երեք անգամ։ Կամ նույն պասպորտ փոխելը, օրինակ ես լիքը դեպքեր գրեմ, որ շապատը մեկ պասպորտը փոխում են, հետո լիքի ես տարի հետո իրանց ռամը գլխի լցվում է, ու իրանց սկսվել մորանալ պասպորտները, հետո սկսվել ավելի հեշտ պասպորտներ դնել, որ հեշտ հիշեն, որտեղ ամեն շապատ փոխում են, ու տենց վերջում երեխեքի անունն է դառնում պասպորտը և դա իսկապես բալանսը պահելը շատ բարդ է, ուստեղ գալիս է այդ կարևոր մի հանգամանքը, որ security-ով զբաղվողը պետք է նաև լինի հոգեբան, հոգեբուժ, մանկավարժ. И проктолог это обязательно. Չէ, դա պրակտոլոգի սկսվում է, այո, ասում ռաժդայցը, ռաժդայցը պրակտոլոգը մի, հա։ Որովհետև մի քիչ շատ եք պորտուգալիայի կեն ձգում, մարդիկ սկսում են ամեն ինչ անել, որպեսզի անցնեն կողքով, իրականում security-ն ավելի վատանում է, որտեղ մարդում շատ դժվար է ամեն անգամ ինչ-որ պրոցեդուրաներով անցնել, դրա համար պետք է այդ բալանսը գտնել, որը իսկապես բարդ է, ու շատ ստանդարտ չի, եթե դու գործում ես մի հոգու հետ, 10 հոգու հետ ու 500 հոգու հետ, խնդիրները շատ տարբեր։ Коллеги, когда я слышу такие вопросы, я всегда вспоминаю о том, как какого-то известного физика 20 века, точно не помню, кого именно, к нему пришел человек и сказал, что я изобрел универсальный растворитель. Это смысл? Он говорит, это такое химическое вещество, которое растворяет все. Этот физик на него посмотрел и сказал, а хранить ты его в чем будешь? Да? Вопрос настолько общий и настолько метафизический, что отвечать на него серьезно я не берусь. Санвел попробовал, у него вроде бы получилось, но опять мы вернулись к теме проктологии, без которой в общих вопросах никак не бывает. Практической проктологии. Практической проктологии, да. Совершеннейшего в топике. Я работал в одном месте, которое мне очень надоело когда-то. И я заказал себе визитку с корпоративным логотипом, и там было написано «проктолог-иллюзионист». Вот. Что я хочу сказать? Да, лучше быть богатым и здоровым, чем бедным и больным. Да, всегда хочется найти какой-то баланс несуществующий, эфемерный, как идеальный газ, который идеально расширяется, идеально сжимается и все такое. Этого никогда не будет. Самвел рассказывал про частую смену пароля, и я могу рассказать много разных других историй. Есть правило. Прислушивайтесь к тем, для кого эта безопасность, собственно говоря, сделана. Да? Если у вас не будет фидбэка, вы придумаете такие вещи, которые невозможно исполнять, и люди их не будут исполнять. С другой стороны, если у вас не будет фидбэка о том, что это, что люди, если люди не будут видеть, от чего их защитили, они будут думать, что все эти меры, они, в общем-то, для того, чтобы вы удовлетворили свое огромное эго, значит, и написали бы на визитке еще одну сертификацию. Нет универсального ответа на вопрос, который задал Анонимус. Дорогой Анонимус, ну вот с этим придется жить. Зухана Вовчу не надо. Ассетина Генерас, это волоске мечина, катнели шалчат парта, але я про это волоске мечина, возможно, катнелся никак хуамар. Это, в принципе, она ура, если как дуик, это сворожим, чем тут фактор для авторитета замкнутого, если комикшки, а какова парта, сны, я вайлен, это в принципе, ինքը լուծելի խնդիր է, բայց երբ որ այդ հարցը սկսում ես արդեն դիտարկելը, ասենք 2000 հոգու համար, ասենք գլուխ
այդ արդեն լուրջ խնդրեմ է դառնում, պետք է ըստ ու քննեց մի մարդկանց առօրյա այդ workflow-ն չփչացնես, այսինքն չվնասես, որ բիզնեսը դրանից չտուժի, բայց մյուս կողմից էլ պետք է մարդիկ իրենց պաշտպանված գան, ովքենց մի ինֆորմացիա լինի պաշտպանված։ Նախ շատ անգամ ոնց որ արդեն ասած ֆորմ Universal Performance Security մասնագետների հետ ելի կարող է շատ ադեկվատ բան, այդպես ամբիցիաներ ունի, ուզում ես ոչ թե բարդ բանություն անցե, որ ինքը այդ ամենի ուզում է ոչ թե հետո այդ մորը հանի, չգիտեմ, դա դառել է security մասնագետ, ուզում է մորը հանել քեշ աշխատողներից, էլի չէ, օթերը փակեցի, բադես փակեցի, ինտերնետը փակեցի եւ այլն։ Եվ որ նա ասած ասեմ, նա դա դեռ կան ռեզուլտատ չի տալի, դաժե լիքը բարտով այդպես ամենի պարանոիդը փակում է, то мега շատ անգամ իրաց վերջատա խորարեն ու դուս բար դրան օրինակ Իրանի ատոմակայանը, այսինքն իրան բարդային իզոլացվել էին ինտերնետից իրաց ամբողջացը, իսկ ամեն ինչ շատ սեկյուր է եղել, բայց շատ խելացի ամերիկացի եւ իսրայելցիները եկան պրոստը պարկինգում ֆլեշկաներ գցեցին ու հենց մարդկային ֆակտորի պատճառով աշխատողը բնականաբար կթավեց, ու ֆլեշկան կթավը բնականաբար ինքը զս բացեց ֆլեշկան, դա նա ու հարսանիքի նկարներն ամեջ գցած։ Ու այդ ցենտրիֆուգաները վնասեցին, որ ցել ատոմակայանը ինքը խոցվեց, այսինքն ինտերնետից անջատված ցանցը ինքը խոցվեց էլի։ Ուզածն այդ պարանոիդ մոտեցումը միշտ չի, որ ինքը վերում է ռեզուլտատի, բայց ամենակարևորը որ իմենը չվատացնել աշխատակիցների այդ առօրյա կյանքը, որ պրինցիպը ինքը շատ անհատական է, ասեմ, եթե ոնց ասած ցամոն security պատասխանատու պետք է լինի ամենառաջինը հոգեբան, որտեղ ինքը պետք է հասկանա, երբ որ շատ մեկը օրնակ permission-ները ու իշխանով է այդ հիմնավորված, թե հենց այդ նույն permission-ը ուզող է ամբիցիան, որ ինքը պրոստը իրան կես աշխատող չզգա, եթե ասում եմ, օրինակ root-ի access ինչպես page-ի, ասեմ, այդ շատ բարդացավ, որ պահանջում է երկարատև դիսկուսիաներ, երկարատև իշխանական քննարկումներ, ու ինքը ասած մասնակցելը փոփոխվում է, սկսել արդեն այսքան այդ ոսկե միջնդը շուտ եկավ, դրվեց ու սա, այս ոսկե մի ճիշտ է սա, դες բան գոյություն չունի, ինքը բարբերաբար պետք է վերանայվի։ Այդպես անդոջան сам там был. Сам правда сказал, что первым должен быть не психолог, а проктолог. Окей. Паяльник должен быть. Кстати, у меня харасмент вырабатывает харц. What's the level of security used in tech companies? Харасмент. Итак, там, оно, когда платят, когда у меня, окей, чем харц, я его харцел. Узмейк, հիմանանք այս tech-ի մասին իմանալ, թե ուզմեի իմանալ, թե ինչ է Հայաստանում։ Ստատիստիկան ունենք, իդեպ, ինչ-որ մեկը այդպես դիանալ, ասենք այս պահին Հայաստանում ունենք 140 ցանց։ Կարո՞ղ եք վստահ ասել, շատ տխուր վիճակա։ 27 Ինչ ցանց։ Level, էլի։ Ինչ դա 27։ Level of security։ 42 42 Իրականում վիճակը շատ վատ է։ Ուզուցան պատասխանն է։ Ես ցուցեցա այդպես մի անգամից 42-ի հասնում։ Վիճակը ընդհանրապես շատ վատ է, երբ թե կամպեյները, երբ չթե կամպեյների մոտ, ով հիշում WannaCry-ը, այն որ աշխարհում է տարածված, եւ այլն։ WannaCry-ի ժամանակ դեռ Հայաստանի սերտի անդամների ու մեկը բնականաբար միջազգային սերտերը շփվում են, ու մեկը գերնամակ է դարձել Հայաստանի ինչքան մեքենա վարակվել։ Մեկը պարզվում է, որ վարակվել է Հայաստանում մոտավորապես 800 մեքենա, այդ եղել է ընդհանուր առաջին ժամվա ընթացքում, որը ակնհայտ է լավ ապացուցում, անգլիան նա մեր 11000-ը անցել է։ Բայց դեռ ուրիշ հարց առաջանում, որ այդ մեքենաները, որոնք որ վարակված են, ամենաաբսուրդը նա է, որ դեռ կան ասենք բանկեր, երբ դեռ ասենք համարսարաններ, որոնք որ սովորացնում են անվտանգություն, նմանատիպ բանկեր, որտա ու օբրոն Հայաստանում վիճակը միշտ է վատ է։ Միշտ ասենք մեզ դատայա գալիս երբ ռյուզներին, ISP-ներին եւ կազմակերպությունները եւ չգիտեմ privacy-ով բաղում մարկանց, մեկ է սերտերին դա Հայաստանում ինչ է կատարվում, ասենք մեզ մասսիվ կատարվում ու հա կամերաներն ա բաց մարկանց հարթեք կամպիների մոտ Elasticsearch-ը բաց պորտի վրա դրած է, main cache-ը բաց դրած է, թե կամպիներում, որոնք որ ունեն security position, կամ որոնք որ ֆունկցիոն security position-ը դա դեռ լավ նշան է, որ ունեն ֆունկցիոն security position, հա RDP-ի մասին։ RDP-ների մասին չփոսեմ, Windows RDP-ները այնտեղ ինչ ասես կա, ասենք համարձարաններով, կազմակերպություններով, այնտեղ ավելի դժվար վիճակ է։ Երևի թե դա overall վիճակը դժվար է։ Ես այդքան կարամ, ասում եմ overall վիճակը դժվար է։ Այո։
Ինձ թվում է վիճակը տխուր է ամբողջ աշխարհում, սկսենք դրանից, որովհետև պաշտպանվելը միշտ ավելի թանկ է, քան հարձակվելը, մասնագետների թիվը չի աճում նույն արագությամբ, ինչքան աճում է պաշտպանվող կազմակերպությունների թիվը. Հայաստանում վիճակը մի քիչ ավելի վատ է, ու ավելին ասեմ, Հայաստանում չկա վիճակագրություն. Մեր պրոբլեմը երևի դա է, այսինքն մենք չգիտենք. Սկսենք դրանից, որ մենք չգիտենք, քանի թեք կոմպանի ունենք, որտեղ դրանց կեսը ինչ-որ բնակարաններում են նստած, ոչ մի տեղ գրանցված չեն, բայց իրենք թեք կոմպանի են, ոչինչով չեն տարբերվում այն կոմպանիներից, որոնք հարկային դաշտում են գտնվում. Ես փոքր միջինների մասն եմ խոսում, բայց այսօր IT-ում փոքր միջինը շատ հարաբերական է, 10 հոգի կարան շատ լուրջ բան անեն, էլի, ազդեցություն ունեն աշուկայի վրա. Այսօր մենք չգիտենք, բայց մի բան հաստատ պարզ է, որ առաջին է մասնագետներ չկա այն քանակի, որքան տեսականորեն պետք կլինի, երկրորդը չկա պահանջ, ու երրորդը, քանի որ չկա վիճակագրություն, մարդիկ չգիտեն որն է լավ, պահել մասնագետ ու իրան աշխատանք տալ, թե գլորել մինչև մի ինչ-որ ինցիդենտ կլինի. Որովհետև տեսականորեն ասեմ ձեզ, ասենք մեծամասնությունը վախենում է, որ իրանց մոտ կրիպտո վիրուս կլինի, ransomware կլինի, իրանից փող կուզեն. Ну, քցում բռնում է, սովորաբար ոնց է, որ ransomware-ը անգլում հայկական կոմպի վրա, այդտեղ բազարը սկսվում, լուրջ ու գին են քցում. Հայերը հենց լուրջ գին քցող են ransomware-ի ոլորտում, ու իրանից 2000 են ուզում, վերջը 700 վրա բարձրում են. Հիմա այս մարդը ասում է, տարին մի անգամ ransomware կլինի, 700 կմուծվեմ. Իսկ եթե մասնագետ բերեմ, ես պետք է այդ մինիմում այդ $700 ամեն ամիս տամ, այդ շատ տեքսը, մի հատ էլ տեղ յաշիկում պահում է այդ $700-ը, բիտկոինով արդեն առնում է մոտը պահում է, ու իրա վրա ավել էժան է նստում, ոտեմ ինքը սկզբունքորեն լավ էլ չի պարկերացնում, ինչ վտանգներ կան, և այն եմ, կցել բրնելով ավել էժան է սիքյուրիթիվ չզբաղվել, եթե դու ինչ-որ շատ որնակ դրսի պատվեր չես անում, և այդ դեպքում արդեն քեզ ուղղակի պարտադրում են դու ինչ-որ բաների համապատասխանես։ Իսկ եթե այդպես խնդիր չկա, ավաստի ասում ձեզ ավելի էժանա պահել այդ վճարը, քան մասնագետ պահել, դրուբոն ոնց որ համաձայն չի եղել։ Սամուին ուսմես հասկանում ես, որ վատ է վիճակը։ Չէ, հակառակը շատ լավ է, առողջ է։ Мы имеем то, чего достойны. И я не в состоянии сказать ничего про то, что это хорошо или плохо, потому что это оценочное суждение, которое я раздавать как-то не очень люблю. Но есть старинная сисадминская поговорка о том, что люди, помимо всего, делятся на две категории. Те, которые не делают бэкапы, и те, которые уже делают. Да? Вот. Очень важная история про «уже делают», потому что это история о том, что вот кому-то этот WannaCry пришел, да, и вот «уже делают». Заниматься безопасностью ради безопасности – это это, в общем, ближе к канонизму, чем к IT, давайте будем честными. Да? Не бывает безопасности ради безопасности. Мы должны определять, какие у нас есть эссеты, какие у нас есть риски. Мы должны понимать, как это все мы будем защищать и как после этого дела люди смогут поработать и получать зарплату. Да? Вот, собственно говоря, этот вот такой быстрый цикл, чтобы пройти. И вот если эти вопросы никого не интересуют, и люди сидят и думают о том, а как бы, значит, нам получше обезопаситься, и они не в состоянии ни измерить ценность своих эссетов, ни понять, какие меры должны быть предприняты для защиты этих эссетов, ну и так далее. Да? То есть пока они относятся к специалисту по безопасности, как к коллеге паркетчика и сантехника, ребят, давайте будем честными, вот то, что у нас есть, мы этого достойны. Меланком. Почему она Ну, если хочешь, то IT-компания, если мы говорим о IT-компании, то IT-компания, ну, а вели бандичага, канцелярия, канцелярия,
Որտեվ ասեմ ինֆրաստրուկտուրան զարգացած է, բնականաբար իրանք միշտ ավելի ուշադրության տակ են լինելու հակյալների, ու ոչ ֆինանսական սեկտորի նման եւ այլն, բայց ուշադրություն դնելու է։ Բայց գլոբալ, եթե մոռանում ենք IT կամպանիա եւ այլն, մենք ունենք լուրջ խնդիր, այսինքն դեռ մենտալիզը դի խնդիրն է հայկական, մենք չենք գնում բժշկի մոտ կյանքում պրոստը տակ ստուգվելու, այսինքն միշտ մի մոտ չէ, երկրորդ քիթ կամ ռակիչորդ ստադիա չի հայտնվում, մենք չենք գնում միշտ մյատ ռենգեն լինելու եւ այլն, նույնը սեքյուրիթին է, այսինքն ոչ ոք մեծամասնությունը իրանք աշխատում են, իրանք ասում մեզը չի կրտի, մեզ կգա մեր տան կողքով կանցնի, բայց հաստատ մեզ ոչ կկոտրեն, ոչ այլ, ոչ այլ են, դենում վաննակրայի ժամանակ, ոչ եմ շատ հայտնի կամպանյաների տնորեններ եւ այլ են լացերով գալիս էին մոտս, ասում էին օգնեք, օգնեք, որտեվ չգիտեմ հաշվապահության սերվերը կրիպտա է, մի բան արեք, այսինքն երբ որ արդեն ինցիդենտը տեղի ունենում, որը դաս ձեռները խփում են գլխներին ու սկսում են փորձեր օգնություն մանգալ, բայց ոչ ոք չի ուզում պրևենտան է, այսինքն միջև այդ ամենի չէ մի քիչ ուշադրություն դարձնի։ Համար բեքափ չեն ռուբլի ասած, այսինքն սա security arts չի, պրոստը պետք է բեքափ ունենա, ասոստը հարցը դե շուտ տեխնիկական է եւ այլն, հավատացեք է մաքրում եմ ինտալից այդի հարցնա, որտեվ այն բժշկի չգնալու այդ բեքափը իրենք սահմանված են իրար հետ, պրոստը պետք է չգիտեմ այդպես հորդորելով, այսպես խոսալով, պատմելով կամաց-կամաց մարդկանց մեջ զարգացնենք այդ իրազեկվածության, հա, այդ գիտակցությունը։ Երբեք են վերնուլիս կվիլիկայի նաուկի պրակտալով։ Դա, դա, и очень для очень многих мы уже ван, особенный криптоанализ в виде этого паяльника. Так, мы кем уже там на Митанилопе, верчаснанк, верчи харцов, Ես էլ դեռ արդեն պատասխանեցի, կարո՞ւմ եմ։ No comment։ Կաթե։ Ժողովուրդ այս հարցը պատասխան չունի, որտեղ եթե ձեր մոտ հեռախոսի վրա Android 6 է, ինչ ուզում եք օգտագործեք։ Ոբշի, ընկեր մայորը, տենց կայֆ է ստանալ։ Այսինքն սա կոմպլեքս խնդիր է ընկեր մայորը։ Այս ընկեր մայորը։ Հա։ Ինքը միանշանակ պատասխան չունի, որտեվ մի քանի բան է ենթադրում, այսինքն համ պլատֆորմը, համ դիվայսը, համ մարդը, որ օգտվում է այդ պլատֆորմից, եւ նաեւ այն երկրորդ մասը, դու կարող ես բեսամ սեքյուր կոմյունիկեյշն անել WhatsApp-ով կամ եսին սիգնալով, բայց ու մենք որ շփվում ենք դեպիլ է, ու ձեր սախ ինֆոն լիքա, որտեղ ինքը կանգնած ախոսքի բանին դեմը, կամերայի, որը լայվ է գնում, մեջքով, ու սենց ովչի կարդում է, ու լայվով սախ նայում են ձեր չատը։ Կամ հեռախոսը թողում եմ կաֆեում, որ ձիպը ռեզերվարած է սեղանը, չէ՞։ Առած պարում։ Հա, առած պարում։ Ու սախ քրիպիսկ է դեջը։ Սենց։ Նաքոմ, վերջի հարցը, Կարտոշկա, չգիտեմ ինչ պատասխանեմ Կարտոշկա հարցին։ Ընդեղից հարց է, կլնաս նա DevOps-ից խոսենք։ Կարանք DevOps-ից խոսենք, իրականում։ Ասեք ինչ հարց ունեք։ DevOps-ից հարց կար, ասում են, ես իմ աշխատանքը իրականում… Steps to become DevOps… Steps to become DevSecOps specialist։ Ուզացի գերեք այդ բարկան է, չէ, DevSecOps… Ուպս… Ուպս, ավելի։ Նախ եվ աչս սկսում եք… Ուպսո, այսինքն System Administration, Operations of the Bubble, Actually, դես մեկ դեն ինֆրաստրուկտուրը ոնց է ապրում, իրականքի ընթացքում, հետո բնականաբար զբաղվում եք development-ով, դես մեկ դեն մասած development-ները ինչ վատ կոդ են գրում, heap management չկա, sync ինչ-որ normal allocation-ներ չեն կարում անեն, high level զգրողները հիմնականում ինչ կա memory access ուտում են memory leak-եր հաստացվում, ու վերջում եք գնում եք security wallet, CTF-ներ խաղալով, ու այդ երկու հատի գիտելիքները կարողանում եք իրականացնել, բնականաբար, ու ամենավերջում եք հասնացում, դառնում եք DevSecOps, մարդիկ ձեզ լիքը փող են տալիս, որ լուծեք իրանց խնդիրները։
բայց ընդ էլ ամենամեծ խնդիրը դեպի սեփոփսում ենա, որ մարդկանց պետք է ասես, որ ոնք actually խնդիր ունեն։ Ամենաբարդ բանն է ցտումը ընդհանրապես security-ն, ու դեպի սեփոփսի նկանում նոր բան, հա, դեպոփսից հետո ինքը մտավ, ինքը իրականում ինքը քաղաքշարա, ոչ թե position-ն, ու իրականում քաղաքշարա նրա մասնա, որ դու ինչպես հիմա մարդիկ սկսել ու շատ շուտ դասնում դեպոփսին, այդ բան իր ամբողջ pipeline-ով, կյանքով, automation-ով, դրա մեջ նա պետք է մտի security-ն, այսինքն source analysis-ը անելը, այսինքն container-ները բաց կոդերի վրա չթողել, որ հետո հեքարի ու կորյացի քեզնից փողուզեն, որտեղ իմ developer-ը չջոգել, որ չպետք է debug mode-ը բաց թողես, հա, really. Ու նման դի բարձր է, it's actually not as complicated as it sounds, ինքը պահանջում է real life experience, ու շատ նման է bashing, ծառայման ուժի bashing, ինքը discoverable բան է, դու չես սովորում ես, այնուամեն ժամանակի ընթացքում բացահայտում ես, հա, այսպես բան պետք է աներ, հա, ու նման դի բանը DevSecOps-ից Հայաստանում Dev SecOps երևի թե actually դից կոմպանիա չեմ ճանաչում, ու ռեգիոնը չեմ ճանաչում, ու դից երևի Western Mail մի քանի հատ կամպանիա, որ actually DevSecOps-ի մասնագետները վերցնում են, որտեղ DevSecOps-ի product-ներ դերնումից ոչինչ չունեն։ Ինչո՞ւ մի product, որտեղ դու կարողանում ես core operations-ը development-ի եւ security-ն միտեղով նորմալ որպես smart DevOps-ի նման դերանալ։ CMD-ը դեռ կապչում են մնացած։ Հուսնամ այդ կանով ինչ որ մաս ունենք պատասխանեմ հարցին։ Comments on this DevSecOps-ի վերաբերյալ։ Ինչ հետո ինչ comments։ Ինչ կար ասել էլի։ Ես դանդաղ գրում եմ։ Այսքանը եղել է, այսօր բանը շարունակություն ձեզ մեր panelist-ներին։